30 երկրապահ համաւորականների միութիան հանրապետութեան բոլոր երկրապահների 5-րդ բրիգադի մարտիկների, պատանի յերիտասարտ երկրապահների և անձամբ իմ անունից հավաստիացնում եմ, որ մենք հիշում եւ հարգում ենք 1988 թվականի Սումգայի թիվօխ վերգուցիան զոհերի հիշատակը։ Սումգայի ցնենց դավադիր թուրքի պատասխաններ հայոց արդար պահանջատիլությանը։ Արցախահայության խաղաղ պայքարին ցумգայիցին հաջորդեցին ճարտեր Բաքվում Ադրբեջանի այլ բնակավայրերում։ Չբավարարվելով ճարտերով եւ տեղահանություններով Ադրբեջանը չայտարարված պատերազմս սկսեց հայերի դեմ։ Հարցակումներ գործելով հայաստանի ᱥալմանաներս բնակավայրերի եւ արցախի նկատմամբ միասնական հայությունը հաղթեց պատերազմում արժանապատիվ հરાդարի հասնելով Արաջաթեմ մարդկությունը գիտակցում է, որ 28 տարի առաջ Սումգայիում կատարված իսկական ցեղասպանությունը դրա իրագործումը հնարավոր էր դարձել այն պատճառով, որ հաջախ մարդկության կողմից միջազգային իրավասու ատյանների եւ դատարանների կողմից չեր ճանաչվել եւ չեր դատապարտվել 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը 1915 թվականի մեծ յեղեռնը։ Դատապարտելով սумգայինն ու մնացալ բոլոր դարտերը, ցեղային զդման փորձերը, երկրապահ քաղաքականների միությունը կոչեանում աշխարհափյուր հայկանը համախմբել ազգային խնդիրների շուրջ, լինել միասնական եւ միասնաբար առաջ քաշել ճանաչում, դատապարտում, հաճոցում պահանջները։ Աշխարը հաշվի կառնի մեր պահանջը, աշխարը հաշվի կնստի մեզ հետ, եթե լինենք միասնական Եվ ուշեր։ Միաժամանակ 30-րդ երկրապահական ընտանիքի անունից հայտարարում եմ, որ խստորեն դատապարտում ենք թուրքազերիների այսօրվա պահվածքը ցահմանային սադրանքների տեսքով։ Ադրբեջանի քաղաքական ղեկավարության համար գրոշի արժեք չունի շարքային քաղաքացու տանկը, եւ նրանք շարունակաբար սադրանքներ են կազմակերպում հայ-ադրբեջանական շփման գծում։ Հայերիս համար սակայն տանկ, անգինը ամեն մեքհայի, ամեն մեք հայ զինվորի կյանքը։ Եվ մենք չենք կարող համդուրժեն, որ այս վիճակը շատ երկարի։ Երկրափահը Արցախյան պատերազմի բոլոր վետերանները պատրաստ են ողջ կարողությունները ներդնել պաշտոնական Բաքվին վճռական հարված հասնելու գործում։ Հայտնում ենք մեր պատրաստակամությունը։ Ցանկացած սպահի որ նպատակահարմար կգտնի զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Հայաստանի Հանրապետության նախագահը երկրապահը կհայտնվի առաջնագծում։ Մեր 4 ժամ է հարկավոր հազարավոր երկրապահներով մարտական դիրքերում հայտնվելու համար։ Մենք բոլոր սահմանամերս բնակավայրերում են երկրապահական կուրկա ռուսներ ունենք, բոլոր տարածքներում ունենք երկրապահ կազմակերպների միության հազարավոր անդամներ։ Իսքնինչ կը գա Թուրքին Արթարու ዳժանպատիժ հասնելու ժամը ես ներեգություն եմ խնդրում մարտական առաջադրանք կատարելի զոհված հայ քաջերի հարազատներից ներեցեք մեզ եթե կարող եք Վստահեցնում ենք ձեզ զավակները դիտակցավար անմահության ուղին են ընտրել նրանք հավերժ ապրելու եւ մեծարվելու են սերունդերի կողմից Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս զորավար Մանվել Գրիգորյան